Հայաստանի Դաշնությունում 2006 թվականից իրականացվում է էներգիայի արդյունավետ և խնայողական օգտագործման մասին իրազեկման ամենախոշոր միջոցառումը՝ Մեսսե Յարչե ամենամյա փառատոնը, որը 2018 թվականին հաջողությամբ անցկացրել նաև Ղազախստանում։ Փառատոնն անցկացվում է Ռուսաստանի էներգետիկայի նախարարության, կրթության և գիտության նախարարության, երիտասարդության հարցերի դաշնային գործակալության, ռուսական դպրոցականների շարժման և այլ կառույցների աջակցությամբ։ Փառատոնին մասնակցում են տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման մարմիններ, ինչպես նաև միջնակարգ և բարձրագույն ուսումնական հաստատություններ, էներգետիկ խոշոր ընկերություններ, հիմնադրամներ, միջազգային կազմակերպություններ և այլն։ 2018 թվականի հուլիսին Ռուսաստանի Դաշնության էներգետիկայի նախարարի տեղակալի կողմից Հայաստանի Հանրապետության էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարին ուղղված նամակում փոխնախարարն առաջարկեց դիտարկել փառատոնը Հայաստանում անցկացնելու հնարավորությունը։ Պատասխան նամակով Հայաստանի Հանրապետության էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարությունն իր պատրաստակամությունն է հայտնել ստանձնելու փառատոնի անցկացման ընդհանուր համակարգման վերակատարումը։ Հարգելի պետական այրեր, բանազորցիներ, հյուրեր, ուրախ եմ ողջունելու ձեզ բոլորիդ Լոռու մաքսկենտրոնում։ Այս փառատոնը միասին պայծառ է, առաջին անգամ է իրականացնում Հայաստանի Հանրապետությունում, և շատ ուրախալի է, որ անց եք ասում հենց մեր մաքսկենտրոնում, բանազորում։ Ուզում եմ ասել, որ որպես պետական կառույց ցանկացած ծրագիր իրականացնելիս անպայման հաշվի ենք առնում նաև էներգախնայողությունը, և կոչ եմ անում բոլորին, որպեսզի նույն ձևով դուք վարվեք ձեր ցանկացած ծրագիր իրականացնելիս։ Եվ շատ ուրախալի է, որ մեր մատաղ սերունդը մեր դպրոցականներն են առնչվում այս ամենի հետ։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ, շնորհակալություն եմ հայտնում, դեզմացում եմ ուրախ և արդյունավետ օր, որովհետև միասին պայծառ է։ Մենք տեսնում ու հասկանում ենք, որ վերջի 15-20 տարում աշխարհը շատ վայրի արագությամբ զարգանում է, մանավանդ գիտության ու տեխնիկայի բնագավառում, և հետևաբար նաև մեծանում է էներգիայի սպառման ծախսերը։ Ու որպեսզի մեր սիրելի երկիր մոլորակի հավասարակշռման բալանսը մենք չխախտենք, պարտավոր ենք նաև և էներգաարդյունավետության, և էներգախնայողության, և նոր էներգիայի աղբյուրներ հայթայթելու գործընթացների մեջ լինում։ Էներգախնայողությունը ոչ միայն կարող է բերել ձեզ խնայողություն գումարի տեսքով, այլ նաև դա նպաստելու է մեր շրջակա միջավայրի պահպանմանը, այնպես որ ես կոչ եմ անում բոլորին օգտագործել էներգախնայող տեխնոլոգիաները։ Համադրությունը ավելի բարձրացնում, որ ունենանք լավ օր։